պարտքը ավելացրել են 7 միլիարդ դոլարով։ Առարկայական ինչ են արել այդ 7 միլիարդով, որ մենք սենց գնանք նայենք, տեսնենք, հիմա։ Ասենք, այ սա է կառուցվել, սա է կառուցվել, սա է կառուցվել, բան չկա։ Կիրկ Կիրկորյանի Լինսի հիմնադրամով այստեղ ծախսվել է 230 միլիոն դոլար։ Դա 7 միլիարդից մոտ 30 անգամ քիչ է։ Մոտ 30 անգամ։ Հիմա Երևանում ամեն քայլափոխի ես կարող եմ ցույց տալ, թե ինչ է արվել 230 միլիոն դոլարով։ Օրինակ, Երևանում թատրոններն ա վերանորոգվել, սկսած օպերայի եւ ֆիլարմոնիկ եւ մյուս թատրոններ, թանգարաններն են կապիտալ վերանորոգվել։ Մի այդ Սարալանջի ճանապարհ, ամբողջությամբ նոր ճանապարհ, թունել ա, հրապարակի տեսքն ա վերափոխ։ Մոտ մի 10 փողոց կապիտալ վերանորոգվել է։ Դրան գումարենք Գյումրի, թաղամասեր, Սպիտակի ամբողջ կենտրոնը, դրան գումարենք Սելիմի ճանապարհը, լիքը բաներ։ 30 անգամ շատ փողով ինչ են արել։ Հարց չի առաջանում։ Սա այն որ ասում են կոռուպցիոն մտքի թռիչք եղավ, լրիվ ուրիշ ծավալների։